Star News-ը երեկ բացառիկ կերպով հրապարակել էր Անի Օհանյանի գրառումն այն մասին, թե ինչպես է երգիչ Անդրեն, նրա նախկին ամուսինը, իր նկատմամբ բռնություն գործադրել։ Ժամերի ընթացքում Անի Օհանյանի սկանդալային գրառումը մեծ աժիոտաժ առաջացրեց նաև շոու-բիզնեսյան հարթակում։ Բազմաթիվ բլոգերներ Անի Օհանյանի գրառման տակ մեկնաբանություն են թողել, նշելով, որ բռնությունը պետք չէ արդարացնել։ Այդ թվում նաև լրագրող Արուսիկ Տիգրանյանը։ Իր սոցիալական էջերում կիսվել է Անիի գրառմամբ ու գրել. «Բռնությունը աններելի է, սոսկալի, զզվելի, դրան արդարացում չպետք է լինի», ինստագրամյան հարթակում գրել էր Արուսիկ Տիգրանյանը։ Բազմաթիվ բլոգերներ միացել են Արուսիկ Տիգրանյանին ու հորդորել Անիին լինել ուժեղ և որ նրա կյանքում ամեն ինչ դեռ առջևում է։ Փաստաբան Անուշ Շահրամանյանը ֆեյսբուքյան գրառում է կատարելու անդրադարձել հարցին։ Նա նշել է հետևյալը. «Անի Օհանյանի գրառումը շատ անսպասելի էր, մի գրառմամբ ոչնչացրեց Անդրեին, համարձակ ու հակասական քայլեր։ Մի կողմից սա կարող է լավ, խթան լինել նման իրավիճակում գտնվող կանանց համար, որ դուրս գան անառողջ հարաբերություններից, մյուս կողմից էլ Անին մտել է Անդրեի անձնական տիրույթ և հրապարակում է նրա անձնականը։ Մարդը վստահել ու մտել է անձնական հարաբերությունների մեջ, որտեղ կարող է լինել չար, ագրեսիվ վատը, և եթե առաջին անգամ բախվում ես դրան, պետք է հեռանաս, ոչ ոք քեզ չի ստիպել երջանիկ զույգ խաղալ, դուրդ չէր եկել որևէ արարք, պարզապես հեռացիր։ Իսկ բավականին ճանաչված, 100 տարվա սիրված երգչի ու պարզապես մարդու անձնական դաշտ մտնելն ու նրան բոլորի առաջ բացահայտելը, չգիտեմ, միանշանակ չէ», նշված էր փաստաբանի գրառման մեջ, իսկ մենք ներկայացնում ենք նաև Անիի գրառումը։ «Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ։ Բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսում էր տագնապով ու անհանգստություններով։ Այսօր նա չար կլինի, թե բարի։ Նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը և փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա և կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի։ Կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների և մարդկանց առջև, ցուցադրել երջանկություն, այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու է, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման։ Աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս ու ոչ թե խավար, ինստագրամյան իր էջում գրել էր Անի Օհանյանը։ Հավելենք նաև, որ այս ամենը թերևս սկսվեց օրեր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի ունեցած Armenian Music Video Awards մրցանակաբաշխությունից, որին Անդրեն ներկայացել էր միայնակ, առանց Անիի ուղեկցության։ Հարկ է նշել, որ մինչ այդ հանրային և ոչ այդքան բոլոր միջոցառումների ժամանակ Անին ամուսնու կողքին էր լինում։ Սա էլ բավական չէ։ Անին նաև սոցիալական էջերից հեռացրել է Անդրեի հետ ունեցած բոլոր լուսանկարները, և զույգը դադարել է հետևել իրար ինստագրամյան հարթակում։ Այս ամենը թույլ է տալիս ենթադրել, որ զույգը խնդիրներ ունի և հնարավոր է, որ բաժանման որոշում է կայացրել։ Նշենք նաև, որ Անդրեն պահպանել է Անիի հետ բոլոր լուսանկարները, իսկ վերջին համատեղ լուսանկարը երգիչը տեղադրել էր նախորդ ամսվա սկզբին, որտեղ նրանք երջանիկ տեսք ունեին։ Star News-ը հույս ունի, որ խնդիրները արագ կհարթվեն և մեր հաջորդ նյութը զույգի բաժանման մասին հերքող կլինի։ Դե իսկ մենք հավելենք նաև, որ Անին և Անդրեն ունեն դուստր, ով արդեն 1 տարեկան է։ Հավելենք նաև, որ Անդրեն ու Անին այս տարիների ընթացքում բավականին երկար ու բուռն քննարկվեցին։ Անդրեի անձնական կյանքը միշտ հանրության ուշադրության կենտրոնում է, սկսած այն օրից, երբ Անդրեն Տաթևի վանքում ամուսնության առաջարկություն արեց սիրելիին՝ երգչուհի Անի Օհանյանին։ Հավելենք նաև, որ Անին հեռուստադիտողին ու հանրությանը հայտնի է «Շանթ» հեռուստաընկերության X Factor հաղորդման շրջանակներից։ Անին շատ լավ ձայնային տվյալներ ունի, սակայն այժմ
կարծես թե նոր երգեր չի պատրաստվում թողարկել։ Նա իրեն ամբողջապես նվիրել է ընտանիքին և Անդրեի հետ համատեղ մեծացնում են իրենց առաջնեկին։ Անդրեի անձնական կյանքն ու գործունեությունը վերջին տարիներին ակտիվորեն քննարկվում է։ Տարեսկզբին Անդրեն հայտնեց, որ շատ շուտով հայր է դառնալու։ Դրանից հետո միայն Անին ևս ՀՂԻ կարգավիճակով լուսանկարներ տեղադրեց Instagram-յան իր էջում։ Դե իսկ շատ չանցած Star-News-ը բացառիկ նորությամբ էր հանդես եկել հայտնելով, որ զույգը դուստր է ունեցել, սակայն դեռ չի հանրայնացնում այդ բարի լուրը։ Մենք այդպես էլ չիմացանք, թե ինչու երգիչը թաքցրեց իրականությունն ու երեխայի ծննդի ամսաթիվը, սակայն մի բան պարզ է, Անդրեն և Անին արդեն մի քանի ամիս է ինչ վայելում են ծնող լինելու բերկրանքը։ Նշենք, որ զույգը ծանոթացել է հեռուստատեսային նախագծերից մեկում, որտեղ Անդրեն ժյուրիի կազմում էր, իսկ Անին մասնակցում էր մրցույթին։ Ինչպես արդեն նշեցինք, Անդրեն ու Անին բնակվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում և հենց այնտեղ, երբ տեղի են ունենում հայանպաստ միջոցառումներ, Անդրեն գնում է ու կենդանի կատարումով ուրախացնում հավաքված հայերին։ Star-News-ը ձեզ է ներկայացնում նաև այդ տեսանյութերից մեկը։ Երբևիցե չեմ հիշում ժամանակ, որ այսքան պառակտված ենք եղել Սփյուռքով, Հայաստանով և Արցախով։ Ես հույսով եմ, որ վերջապես եկել է այն պահը, որ մենք իսկապես պետք է կանգնենք, Աստծո կանչով պետք է կանգնենք և վերացնենք այս ամեն ինչը, այս զազրախոսությունները, բամբասանքները, այս ամեն ինչը։ Ես հասկանում եմ, որ շատերի համար այդ սուտ բամբասանքները հաճելի է լսել, բայց հոգևոր մարդկանց համար հաճո չի այդ ամեն ինչը։ Մենք ամրոցը կերտեցինք, պատմությունը մեր երկրին, մեր սուրբ արյան մենք սերտեցինք, դու բերդ ես անարի բարձում սրբազար բեղանում, մասունք աստվածային, քեզնով ենք հավերժանում, դու մեր լույս հայրենիք երկիր հայրենյակ։ Նշենք նաև, որ օրեր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կայացավ երգչուհի Սիրուշոյի համերգը, որի ժամանակ Անդրեն նույնպես կենդանի կատարմամբ հանդես եկավ։ Ձեզ ենք ներկայացնում այդ հոլովակը նույնպես։ Ես աշխատեմ բևում։ Ինչ ես ուզում այդտեղ երկեք։ Պահել Վերցրեց սիրողյանից։ Ինչ կարեց։ Ուզում էր ականջողի հետ սահել նվիրել։ Իսկ կավա գաս ես տեղը։ Թե ուզում ես հետո։ Ծափարություններով։ Ինչ երկեք։ Արցախի օրով է։ Որով իրիք նագատ սայեկա, նամը սիրան լուսայեկա, սորմին կորև վեր վարանեք, գիդա սրտես սայեկա, Հորա բայց ես խոսքերը չգիտեմ, կհիշում թե չէ։ Ով սիրո, սիրո